Մենք բոլորս ունենք մեր շրջապատում Տաթև անունով մարդ։ Դու էն մարդն ես, որ օդից կարաս պատճառ գտնես ու կռիվ անես։ Վստահ եմ, ամեն կիրակի որոշում ես մի նոր բան սովորես, բայց դու ուղղակի որոշում ես, հələ ուրիշ բան չես արել։ Ինձ տա այդ անունը Տաթևեր ես գրել, կամ հրեշտակի թևերի էմոջի ես դրել, բայց դու այնքան հեռու ես հրեշտակ լինելուց, տա տարի էտի ընդունենք։ Դու ձեր կամպաշի էն սլուխ տարածողն ես, ով քեզ չի դզում, իրա մասին քաղաքում սլուխ ես ֆրցնում։ Էն որ ձեր տուն գալուց հարցնում են ինչ բերես, ասում ես կրուտոյ օկերի սեմշկեքից բերեք։ Դու այնքան ես չրտում, մինչև սաղ պաշկեն չպրծնի։ Ֆիթնեսի համար նոր շորեր ես առել, բայց ընդամենը 3 օր ես գնացել։ Ու բոլորին ասում ես, որ քոնը չէր, քոնը պիլատեսն ա։ Ախր պիլատեսի հետ չես գնալու, է տատ, ում ես խաբում։ Վստահ եմ քրոջդ երեխու հետ նկար ես գցել, բայց չես գրել, որ քրոջդ երեխեն ա, որ սենց թեթև աժոտաժ ստեղծես։ Սև ու սպիտակ ֆիլտր կա, է, Instagram-ում։ Դրանով 2 օրը մեկ մի հատ սթորի ես անում։ Եթե ուշադիր լինեք, կտենաք, որ Տաթևը ֆոլոու ա կրուտոյ օկերի էջին։